Երևանի Արարատ կոնյակի գինու կոմբինատ ընկերության կոմերցիոն տնօրեն Արմեն Զաքարյան։ Մոտ 6 ժամ է կոմբինատում խուզարկություն է իրականացվում։ Դուք տեղեկություն ունեք ինչն են խուզարկում, ինչ խնդիր է, ինչի հետ է կապված, որտեղ աշխատակիցները բացարձակ տեղեկություն չունեն։ Տեղեկատվության առումով մենք էլ տենց շատ տեղեկություններ չունենք, ուղղակի առավոտյան մեր սովորական ռեժիմով եկել են գործի եւ արդեն մուտքը արգելափակված էր գործանի, ասացին, որ ժամը 7:30-ի կողմերը այդպես օպերատիվ խումբ է մտել եւ սկսել են օպերատիվ գործողություններ գործանել։ Այսինքն դուք էլ հնարավորություն ունեք ներս մուտք գործելու եւ աշխատակիցները ինչ բոլորի մուտքը արգելափակված է եղել, միայն թույլ են տվել մուտք գործել են մարդկանց, ում որ իրանք այդ խմբի կողմից կանչվել են։ Բոլոր աշխատակիցները իրանց սովորական ռեժիմով ներկայացել են աշխատանքի, բոլորի մուտքը արգելափակված է եղել, պրակտիկորեն մենք ոչ ոքս մուտք չեն գործել գործան։ Ինչ են փնտրում ըստ ձեզ, ինչ են խուզարկում, ինչ պետք է գտնեն կոմբինատում։ Չեմ կարող ասել, միայն գիտեմ, որ ներկայացել են համապատասխան, կարծում եմ հանձնարարականով եւ օպերատիվ քննչական գործողություններ են կատարվում։ Այսինքն այս պահի դրությամբ կոմբինատի աշխատանքը պարալիզացված է։ Մենք ուզում ենք հասկանալ օրինակ ինչ վնաս կարող է դրանից հասցվել կոմբինատին կամ Այո, կոմբինատի աշխատանքը այս պահին ամբողջովին պարալիզացված է։ Մենք դինամիկ աշխատող կազմակերպություն ենք, ունենք բազմաթիվ պայմանագրեր արտասահմանյան մեր գործընկերների հետ, ունենք պլանավորած արտահանումներ, ներմուծումներ եւ ամբողջ գործը որևէ գործողություն հնարավոր չէ իրականացնել եւ ենթադրում եմ, եթե բռնագրավել են համակարգիչները, պրակտիկորեն ստացվում է, որ մեզ աշխատելու հնարավորությունը մեզ սահմանափակվել է խիստ։ Իսկ դա քաղաքական հետապնդում կհամարեք, որովհետև վաղ առավոտից Գագիկ Ծառուկյանի առանձնատունն են, իրեն պատկանող բոլոր ընկերություններում, բնակարաններում խուզարկում։ Ես չեմ կարող որևէ գնահատական տալ, մեր ձեռնարկության մասով կարող եմ ասել, որ այս պայծրության բոլոր աշխատակիցներին արդեն ուղարկել ենք տուն եւ մեր աշխատանքը պարալիզացված է։ Նման դեպք երբևիցե եղել էր կոմբինատի հետ կապված, որ նման լայնածավալ խուզարկում իրականացնեին։ Իմ պրակտիկայից հիշում եմ, որ նմանատիպ գործողություններ եղել է, բայց դա մեր բնականon աշխատանքին չի խանգարել։ Իսկ ինչ վնաս կարող է հասցվել կոմբինատին, եթե չաշխատեն։ Չէ, դա մի քիչ հիմա այս պահին վնասները գնահատելը շատ դժվար է, որովհետև մենք չգիտենք այս գործընթացը ինչքան կտևի, ինչքան կխաթարվի աշխատանքը։ Դրա մասին հաջորդի։